Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մինչև մեր գործակարգավորականն անցնելը, երևի լավ նորություններով կիսվենք, իհարկե վստահ եմ, որ բոլորդ գիտեք, միգուցե եւ չգիտեք, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Երևանի Շենգավիթի մարզադպրոցի մեր սաներին, որոնք որ ԱՄՆ-ի Las Vegas քաղաքում անցկացվող Մեգամիթ 2022 մրցույթներին 5 ոսկե, 3 արծաթե եւ 3 բրոնզե մեդալներ են բերել Հայաստան։ Իդեմս դպրոցի տնօրեն Դավիթ Ֆարաձյանի, Դավիթ Ֆարաձյանը վստահ եմ մեծ ազդեցություն ա ունեցել ու մեծ ներդրում ա ունեցել հաղթանակներում, ինչպես նաեւ մեր մարմնամարզության աշխարհի գավաթում մեր մարզիկներին նվաճած մեդալների կապակցությամբ, իդեմս քաղաքապետարանի սպորտի եւ երիտասարդության բաժնի պետ Վահագն Դավթյանի։ Շնորհավորում եմ ձեզ։ Հարգելի գործընկերներ, մենք ունենք նաեւ նոր նշանակումներ՝ Ռոման Համբարձումյան, Դավթաշեն վարչական շրջանի ղեկավար, պարոն Համբարձումյան, Սաշա Կատվալյան, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար։ Եվ Հովանես Հովանիսյան, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի գործերի կառավարման եւ սպասարկման վարչության պետ։ Շնորհավորում եմ բոլորի հարգելի գործընկերներ։ Շնորհավորում եմ մեր թիմին միանալու կապակցությամբ եւ հույս ունեմ, որ միամուր ուժերով մենք կշարունակենք աշխատել ի բարօրություն Երևանի, Երևանի համայնքի բնակիչների կյանքը ավելի բարելավելու ուղղությամբ։